Դեսպանի վերջին հայտարարությունն փաստորեն Տիկին Դեսպանը լավատեսորեն հավատում է Արցախահայության գոյության Ադրբեջանի կազմում։ Ինչից է բխում այս լավատեսությունը։ Նիկոլ Փաշինյանի դավաճանական քաղաքականությունից։ Եթե Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչում է, որ Արցախը ապագա ունի Ադրբեջանի կազմում, ԱՄՆ-ի դեսպանը ինչ պետք է ավելի շատ հայ լինի, քան Նիկոլ Փաշինյանը, հա՞։ Ես չեմ արդարացնում ԱՄՆ-ի դեսպանի, Միսկի խմբի համանախագահ երկիր պետության դեսպանի, Մակյան վտանգության խորհրդի մշտական անդամ երկրի դեսպանի խոսքը։ Հեսա հիմա դրան կարադառնամ, բայց ինչից եք զարմանում, էլի։ Եթե Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի վարչապետի պաշտոնը բռնազավթած անձը, որը իբր թե Հայաստանի քաղաքացիների քվեով դարձել է վարչապետ, ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում, այն էլ ոչ մեկ անգամ, երեք անգամ Երևանում, մի անգամ Բրյուսելում, մի անգամ Քիշնևում, մի անգամ Մոսկվայում, մի անգամ Ռեյկյավիկում, ընդ որում Երևանում տարբեր տեղեր, մի անգամ կառավարության նիստում, մի անգամ ասուլիսում, մի անգամ էլ տեսավ լավ չեն հասկանում, գնաց պարլամենտում մի երեք անգամ ասեց։ Հիմա եթե Նիկոլը Ղարաբաղը ճանաչում է Ադրբեջանի մաս, ես ինչ պտես մի ատենց հայնասիրական բանա դարել, այդ քննադատողները թող թռնեն Նիկոլի դեմքին, ես ԱՄՆ-ը դեսպանին չեմ պաշտպանում, ինչ ճիշտ հասկացեք, հեսա հիմա դրան էլ կգանք, բայց Նիկոլի վարչապետության պարագայում Նիկոլը Արցախը տվել է թուրքին, այդքան շուխուր չենք անում, ինչքան ԱՄՆ-ը դեսպանը պետոյի մոտ ասել է բան ունի, շատ ծխալ արել, որ ասել է, որովհետև ԱՄՆ-ը դեսպանի ասած հայտարարությունը արմատականորեն, արմատապես հակասում է Միացյալ Նահանգների որդեգրած սկզբունքներին, առնվազն 2018 թվականի մեր կառավարման շրջանում, Սերժ Սարգսյան նախագահության շրջանում։ Եթե Տիկին Դեսպանը չգիտի, տեղեկացնեմ, որ 2009-13 թվականների ընթացքում 5 անգամ Միացյալ Նահանգների նախագահները, իսկ այդ ժամանակ պարոն Օբաման էր նախագահ, 5 անգամ Միացյալ Նահանգների նախագահները եւ նախագահ Օբաման, նախագահ Մեդվեդևի, նախագահ Պուտինի, նախագահ Սարկոզի եւ նախագահ Օլանդի հետ մեկտեղ գրավոր հայտարարություն է ընդունել, որի համաձայն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը ունի պարտադիր բնույթ, գինոն պրծնում է, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Տիկին Դեսպանի երեկվա հայտարարությունը հակասում է Միացյալ Նահանգների պաշտոնական դիրքորոշմանը։ Եթե Փաշինյանն ու իր թիմակիցները միջազգային հարթակներում Մարիա Կարապետյանն էլ հայտարարել էր, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառում։ Ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ Հայաստանը չի ճանաչում Արցախը Ադրբեջանի կազմում, այլ ճանաչում է Նիկոլն ու ԿՊԱ-ական խունտան։ Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, հայ ժողովուրդ եւ Նիկոլա ԿՊԱ-ական խունտա, դրանք տարբեր երևույթներ են եւ առաջին ամիսներին իրանք կտեսնեն։ Ինչ են տեսնելու։ Ինչ են տեսնելու։ Տեսնելու են համաժողովրդական ընդվզը, ուրիշ ինչ տարբերակ կա։ Նաեւ հայակավեն նկատի ունեն։ Ես հայակավեն չգիտեմ ինչ են անում, ոնց են անում, պես մարամասներին տեղեկացված չեմ, ես գիտեմ մեր կոմունակիստերի կողմից իրականացրած կամ ամիջապես մեր կողմից իրականացրած ստորագրահավաքը, եւ կարող եմ ասել, որ 100 հազարավոր մարդիկ միանում են, այդ ու նաեւ ԿՊԱ-ականներ։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանի եւ հայ ժողովրդի կարծիքը նույնական լինի Արցախի հարցում, նշանակում է մենք վաղուց Հայաստանի Հանրապետություն չունենք, մենք ունենք Էրմենիստան։ Ես հուսով եմ, ավարտեմ Անի ջան, Անի ջան, մի բան կարող եմ ասել, էլի, մենք պետք է որոշենք, մեր կարծիքից է, մեր գործողություններից է, մեր որդեգրած քաղաքականությունից եւ վարքագծից է կախված մեր գործընկերներն ու մեր դաշնակիցները մեզ հետ ինչպես կվարվեն։ Եթե Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնից բռնազավթած Նիկոլ Փաշինյանը, նրա խունտան երջանիկ հայտարություններ է անում, որ Արցախը Ադրբեջան է, հետեւաբար կրկնում եմ, Միացյալ Նահանգները չի կարող ավելի շատ դինել հայամետ, քան Հայաստանի ղեկավարը, բայց մի բան ասեմ, Նիկոլ Փաշինյանի հերացման պարագայում, երբ որ գան ուժեր, պրոֆեսիոնալներ, նվիրյալներ, որոնց համար Ղարաբաղյան շարժումը, եռաբլուրը ծրփություն են եւ այդ սկզբունքները անկախտելի են, այդ ժամանակ
Երբ որ մենք պաշտպանենք մեր պետական ու ազգային շահը, աներկբայորեն մենք ունենանք նաև դաշնակիցներ եւ գործընկերներ։ Ինչպես հանճարեղ Գարեգին Նշդեն էր ասել, դաշնակցում են եւ հարգում են, զինակցում են նրանց հետ, ովքեն արժանի են հարգանքի։ Նա ով մսխել է Ղարաբաղյան շարժման նվաճումները, նա ով Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, դրա այդ ոչ մեկ ոչ դաշտանեան կարող են օգտագործեն իրենց սեփական շահերի համար։